ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգի Թամպա քաղաքում երկու շաբթի օրը սկսվեց հանրապետական կուսակցության համագումարը։ Սակայն, ինչպես նախապես տեղեկացրել էինք, դեպի այս նահանգներ ուղղություն վերցրել ԻՍՀԿ անվանումը կրող Ծովամերիկը։ Ծովամերիկը չհասավ Թամպա քաղաքին, այն շրջանցեց քաղաքը, սակայն կուսակցության առաջին օրվա աշխատանքները չեղյալ հայտարարվեցին։ Հանրապետական կուսակցության գլխավոր թեկնածու Միտ Ռոմնին հանդես կգա երեք շաբթի օրը։ Նրանք սովորաբար հանդես են գալիս համագումարների վերջին օրը, այս անգամ համագումարը պետք է տևեր 4 օր, մինչև 5 շաբթի օրը, սակայն Միտ Ռոմնին որոշեց այն մի քանի օր առաջ կատարել իր հայտարարությունը, քանի որ պատճառը նորից Ծովամերիկն էր։ Մի քանի նահանգներում, այդ թվում Լուիզիանայում, մինչև Ծովամերիկի սկսվելը հայտարարվել էր արտակարգ իրավիճակ, քանի որ մինչև 4 շաբթի օրը քամուշ գնությունը հասնելու է ժամում 177 կիլոմետրի։ Հենց այդ նույն օրը Լուիզիանայում 7 տարի առաջ Կատրինա Ծովամերկին զոհեր գնացել 1800 մարդ։ Ինչևէ, ԻՍՀԿ Մեզիկը շրջանցեց Հանրապետականների համագումարների պալատը, և չնայած երկու շաբթի օրվա հավաքը չեղյալ հայտարելու փաստին, Հանրապետականների ազգային կոմիտեի նախագահը պաշտոնապես բացեց համագումարը, և մարդիկ 1 րոպե աղոթեցին, որպեսզի բնական աղետը Թամպա քաղաքը շրջանցելուց հետո անցնի նաև մյուս քաղաքների կողքով։ Այսպիսով առաջին օրվա աշխատանքներն ավարտվեցին։ Իսկ նախագահի պաշտոնի համար ընտրապայքարի ելած հանրապետականների գլխավոր թեկնածու Միտ Ռոմնին իր տանն այդ ընթացքում պատրաստվում էր 5 շաբթի օրվա գլխավոր իրադարձությանը։ Համագումարի վերջին օրը կուսակցությունը նրան պաշտոնապես կոչի որպես հանրապետականների թեկնածու Բարակ Օբամայի դեմ նոյեմբեր ամսին անցկացվելիք նախագահական ընտրություններում։ Մինչև համագումարի օրը տվյալ կուսակցության թեկնածուների միջև անցկացված ընտրապայքարի արդյունքները լիովին պարզ են լինում, իսկ համագումարները իրականում դառնում են արարողակարգային միջոցառումներ, ավելի ճիշտ տոնակատարություն տվյալ կուսակցության աջակիցների համար։ Այդ պատճառով են երկրի 50 նահանգներից այստեղ ժամանել 2286 պատվիրակներ և 2125 այլ ընտրանքային պատվիրակներ։ Այս օրերին հատուկ արտոնագրերով այս միջոցառմանն է ներկա 15,000 լրագրող, որոնցից 70-ը Ամերիկայի ձայնի տարբեր ծառայություններից։ Իսկ թե ինչ նշանակություն ունեն այս տարվա նախագահական ընտրությունները հայերի համար, տարբեր վերլուծաբաններ տարբեր կերպ են մեկնաբանում։ Նրանցից օրինակ Կալիֆոռնիա Կուրիեր Պարբերականի հրատարակիչ Հարութ Սասունյանը մեզ հետ հեռախոսային զրույցի ընթացքում հիշեցրեց, որ Օբամայի բարակային 4 տարի առաջ շատ լուրջ խոսումներ տվել է ցեղասպանություն անցելու և իր խոսումը չի հարգել։ Հակառակն օրը մենք իր ցեղասպանություն անցելու պետք չունենք, քանի որ նա ակարեգին արդեն ցեղասպանություն անցել է, բայց որպես խոստումը չհարգող մարդ մենք չենք կարող իրեն ներկվենները տալ։ Իսկ Ռոմնիի բարակային ոչ մի բան չի ասում, ոչ ոք խոստում է գալիս, այսինքն հետարքված չէ հայերեն քվեներով։ Եթե ընդրությունները շատ մոտ լինեն տեխնազուների ռեյտինգը, իրենք թողան մեզ և առաջարկներ անեն, որ մենք իրենց կվետանք, անենք նայենք, թե ինչ պետք է անեն։ Ուրեմն հարկավոր է ասած նա, որ հայերը իրենց ուշադրությունն այս տարի կենտրոնացնեն կոնգրեսականների և նահանգապետերի ընտրությունների վրա։ Մեր հաջորդ հաղորդումներում կներկայացնենք այլ տեսակետներ ևս։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Ֆլորիդա նահանգի Թամպա քաղաքից։